21000 միլիամպերը բանն ակումուլյատորը։ Դրա խաթր եմ առը։ Մի ամի զայդ կա։ Ասում եմ, որ դիսյատըս բանբերն ինչ կա։ Մենակ ռացիա չկա վրեն։ Մեկ էսի գիտես ինչի համար արմար, ուսկի հարևանի Wi-Fi-ը ջարդել ես, բան ես անում, հետո ծրում ես, կպնում ես, ծրում ես, ծր կոտ մոդեմ կոտ ունելի։ Super pocket bomb. Hey, hey,
Abris.